Ձեռնափայտովը Հայաստանի վաստակավոր մարզիչ ձյուդոյի վետերան Սևգոտի 4-րդան Վարդան Խուգեյանն է։ Մրցակցում արդեն ձեռնափայտի կարիք չի զգում, ավելին ցուցադրական ելույթով գերազանցում է երիտասարդներին, իսկ դա նշանակում է, որ ձյուդոն տարիք չի ճանաչում։ Սիրված ու ընդունված մարտարվեստ է բոլոր սերունդների համար, սա ավելին է, քան սպորտ ասվածը, վստահեցնում են վետերան ձյուդոյիստները, ասում են արևելյան այս մարտարվեստը բացում է ճիշտ ապրելու գաղտնիքները։ Ձյուդոյի մարզիկներն են միշտ տարբերվել են իրենց յուրատիպ բնավորությամբ, իրենց համեստությամբ, իրենց ուժեղ ոգով, ամուր կամքով, և որ ամենայուրատիպն է, նրանք միշտ ջերմ են իրար նկատմամբ, ինչպես մի ընտանիքի անդամներ։ Հայաստանում ձյուդոն սկսել է զարգանալ 1970-ականներին, այդ գործում մեծ ներդրում է ունեցել մարզիչ Թելման Քոչարյանը, Արցախում մարտարվեստի մուտքը 80-ականների վերջին էր մարզիչ Իվան Ազիզբեկյանի ջանքերով, ձյուդոյի առաջին սերունդն ակտիվ մասնակցություն է ունեցել մեր գոյամարտում, մարտարվեստը նրանցից շատերի համար ճակատագրական է եղել, նրանք շարունակել են իրենց գործունեությունն Արցախյան մարզաշխարում։ Ճիշտ ասած, մեր տարիների ընթացքում շատ խոչընդոտ է առաջացել պատերազմը, իսկ հիմիկվա սերունդը մեծ հնարավորություն ունի, որպեսզի հասնի մեծ բարձրունքի, հաղթի տարբեր մրզաձևերում, տարբեր նվաճումների հասնեն սպորտում։ Ազատամարտից հետո ձյուդո մեր հանրապետությունում սկսեց ավելի մեծ պահանջարկ վայելել, չնայած որ մարզումների համար համապատասխան պայմաններ չկային, տարիների հետ կարողացան հաջողությունները ձեռքբերումներ ունենալ, այսօրվա դրությամբ ունեն և մարզադահլիճներ, և մարզագույք, հասցնում է նաև նմանատիպ միջոցառումներով հանդես գալ, ինչը ինքնանպատակ չէ։ Մենք ուզում ենք երիտասարդներին համախմբել մեկ գաղափարի շուրջ, այն է զբաղվել սպորտով, ապրել առողջ մարմնով ու հոգով։ Կարևորն այն է, որ երեխաները փողոցի փոխարեն նախապատվությունը տան մարզադահլիճին, դա է մեր գերնպատակը։ Փառատոնի ընթացքում ցուցադրական ելույթներով հանդես եկան շուրջ 100 մարզիկ Արցախից ու Հայաստանից, մարտարվեստի սիրահարների ներկայացնում են ձյուդոյի գրոհների, գցումների և պաշտպանվելու հնարքները։ Արցախում նման ձևաչափով հանդես գալու մտահղացումը Հայաստանի ձյուդոյի վետերանների ազգային միությանն է։ Արցախում սա մեր առաջին նախագիծն է, հաջող ենք սկսել և հուսով ենք ավանդական միջոցառումների ցանկը կհամալրի։ Փառատոնն իր ձևաչափով հնարավորություն կտա մեր մարզիկներին ճանաչել իրար մանուկ հասակից, ինչու ոչ, սա նոր ծանոթությունների և ընկերական շրջապատ ձևավորելու հնարավորություն է, այնպես որ ձյուդոն նաև միասնության խորհուրդ ունի։ Փառատոնն ունի երրորդ ծրագիր, կազմակերպիչները մարզիկների համար նախատեսել են նաև սեմինար պարապմունքներ ու հայրենաճանաչողական շրջայց Արցախի պատմամշակութային վայրերով։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, օր։